Երկիջ Արսեն Սաֆարյանի դուստրը Էլեն Սաֆարյանը նկարը հանվում է հատուկ դասարան հեռուստասերիալում։ Թերթկետեմ լայֆի զրույցում նա պատմել է սերիալի հոր արձագանքի երաժշտությամբ զբաղվելու և մազերը ներկելու մասին։ Շատ էի ցանկանում զբաղվել դերասանությամբ և որոշեցի այս տարի ուժերս փորձել ու մասնակցել կաստինգին, բայց երբ գնացի այնտեղ, պարզվեց նախագծի կաստինգն ավարտված է, գլխավոր դերասանական կազմը ընտրված։ Չնայած այդ հանգամանքի, ինձ տվեց հին դեր, մարմնավորում եմ զուգահեռ դասարանի աշակերտներից մեկի կերպարը։ Շատ էի ցանկանում տեսնել, թե ինչպես կկարողանամ ինձ մատուցել, ասել է Էլենը։ Վերջինս նաև պատմել է, որ հետագայում ցանկություն ունի գլխավոր կերպարներ ևս մարմնավորել։ Հիմա սովորում եմ դերասանական վարպետություն և կարծում եմ, որ հմտանալու պարագայում կմարմնավորեմ այլ դերեր ևս։ Սովորելու հետ մեկտեղ որոշեցի հասկանալ, ինչպես են անցնում նկարահանումները և բուն ընթացքը, ասել է նա։ Դերասանական վարպետություն սովորելու զուգահեռ Էլենը նաև սովորում է Երևանի պետական համալսարանի Եվրոպական լեզուների և հաղորդակցության ֆակուլտետի առաջին կուրսում։ Հայրս շատ էր ցանկանում, որ ունենամ կայուն այլ մասնագիտություն, քանի որ շոու բիզնեսյան ոլորտն այդքան էլ կայուն չէ։ Ընդունվեցի Երևանի պետական համալսարան և այնտեղ ինձ շատ լավ եմ զգում։ Ընտրածս ոլորտը հոգեհարազատ է, սիրում եմ լեզուներ ուսումնասիրել, պատմել է վերջինս։ Խոսելով հոր վերաբերմունքի մասին, Էլենը նշել է, որ հայրիկը կողմ չի եղել, որ զբաղվի այդ ոլորտով։ Հայրս դեմ էր և խուսափում էր, որ դառնամ շոու բիզնեսյան ոլորտի մի մաս, չէր ցանկանում, որ այդ ոլորտում շարունակեմ գործունեությունս, բայց հորս համար նաև կարևոր էր, որ ես զբաղվեմ նրանով, ինչով ցանկանում եմ, և որ ոլորտում ինձ լավ զգամ, բայց այդ ոլորտով զբաղվելու նախապայմանը եղել է այլ ոլորտում կրթություն ստանալը, պատմել է վերջինս։ Էլենը նաև երկիպետական թատրոնի շրջանավարտ է երկարվեստով զբաղվելու ցանկություն ունի։ Երկի ոլորտն ինձ համար ևս հոգեհարազատ է, ես շարունակելու եմ զբաղվել երաժշտությամբ և նոր ծրագրեր կան առջևում, ասել է նա։ Կերպարի մասին խոսելիս էլ Էլենը նշել է, որ կարմիր մազերը ևս եղել են վառ կերպար ստեղծելու բաղադրիչի մի մաս։ Երբ ցանկանում էի կարմիր կամ այլ վառ գույն ներկել, մազերս վախենում էի արձագանքից, մասնավորապես ինչպես կարձագանքի հայրիկս, քանի որ ինքը ևս չի սիրում նման փորձարկումներ, բայց նրա և շրջապատի կարծիքը եղել են դրական, կեզրափակել է Էլեն Սաֆարյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։